արդեն կան լավ գեներով եւ վատ գեներով նախընտրել եւ մի կողմ թողնված մարդիկ, մարդու գենետիկան կարող է ինչ-որ չափով կանխորոշել իր հակվածությունը այս կամ այն հիվանդության։ Աստված մարդու ստեղծել է ազատ, մարդը ունի ընտրության ազատություն, կամքի ազատություն։ Ես չեմ հավատում գաղտնիության, այսինքն հնարավոր չէ այդ ամեն ինչը այդքան փակ պահել։ Կոնստրուկտ մոլորությունը թե իրոք կարելի է զատել հայու գենը։ Իմ կարծիքով հարցադրումը սխալ է։ Դատավորների կայացրած վճիռները ավելի շատ հավանական է, որ լինեն դրական, եթե նոր է հաց կերել։ Լավ, ես ինձ կզսպեմ, որ նոր հաղորդաշարի թեման չրցնեմ։ Բունի եթերում Բարդ Մարտն է, ողջույն, այսօր ձեզ հետ ես եւ Կարեն Անտաշյանը, իսկ ես Սոնա Մանուսյանն եմ, գնալու ենք հերթական բարդ թեմայի հետևից, բայց մարդկայնորեն եւ եթե անցյալ անգամ մենք ավելի այսպես մեծ հերվից նայելով zoom out լինելով դիտարկում ենք մարդու եւ պատմականի հարցեր, ապա այսօր մի քիչ հակառակ տրամաբանությամբ գնալով դեպի ավելի ներս, ինչքան նա որ է փոքր, միկրո, դիտարկելու ենք գենետիկայի եւ այսօրվա ու վաղվա մարդու մարտահրավերների հարցերը։ Եվ մենք դա անելու ենք կենսայի ինֆորմատիկայի մասնագետ Լիլիթ Ներսիսյանի հետ։ Ողջույն Լիլիթ։ Շնորհակալ եմ, որ չնայած զբաղվածությանդ կարողացար գալ մեզ չմերժել։ Հաճիկով։ Երկու բառ ասեմ Լիլիթի մասին, այսինքն երկու բառ քիչ է։ Լիլիթը մեր եզակի մասնագետներից է, որ առաջ է տանում կենսաինֆորմատիկայի ոլորտը ինձ թվում է մեծ քայլերով, կենսայի ինֆորմատիկայի Հայաստանյան ինստիտուտի հիմնադիրն է եւ դա նաեւ նրա Հայաստանի հանդեպ սիրո դրսևորումն է, Լիլիթը խոստովանում է սերը Հայաստանի հանդեպ, չէ՞ Լիլիթ։ Ինչպես նաեւ էլի բաներ է սիրում, ավելի առօրյական, օրինակ ձկներ է սիրում, չէ՞։ Եվ ինչպես ուտել նաեւ սիրում, մի քիչ պարադոքսալ է, բայց այդպես է եւ իհարկե ինչ իրեն հիշում է սիրում է կենսաբանությունը։ Նույնիսկ ողջույն Լիլիթ եւ հիմա երբ մտածում էինք այսօրվա թեմայի մասին, ինձ անընդհատ տանում էր եւ պատրաստում էի, հա, հարցերը կանի այդ միասին, ինձ անընդհատ տանում էր մի ֆիլմի կողմ, որ ես շատ եմ սիրում, Գատակը, որը այդ մարդու գենային այդ կանխորոշվածության եւ ազատ կամքի հարցերը դնում է շատ սիրուն ձևով եւ ի դեպ ով չի տեսել ես խորհուրդ կտայի որ նային, այսինքն ապագայի հասարակություն, որտեղ այդ արդեն կան լավ գեներով եւ վատ գեներով նախընտրել եւ մի կողմ թողնված մարդիկ, բայց նաեւ կա մարդու ձգտումը եւ կամքը այդ ամենը հաղթահարել։ Այսօր ոչ թե արդեն ոնց որ ֆանտաստիկայի, գիտաֆանտաստիկայի դիրքերից, այլ իրական գիտության դիրքերից մենք որտեղ ենք այդ գենային կանխորոշվածություն եւ 67-70-ականների 90-ականների հավատալ ես թարմ վիճակում եմ տեսել։ Հա, թվերի համար բավականին ուժեղ կինո է այն տեսանկյունից, որ քիչ բանա սխալ կինոյի մեջ էլի։ Այսինքն բավականին հա լավ կինո է, ես խորհուրդ կտամ նայել մարդկանց։ Նաեւ որպես կենսաինֆորմատիկ Հա, ահա։ Եվ ուրեմն այդ մտքում պահելով այդ ֆիլմը եւ նաեւ խորհուրդ տալով նրանց, ովքեր չեն տեսել, այսօրվա գիտության ձեռքբերումների կամ չգիտեմ ռիսկերի դիրքերից արդյոք արժի վերանայել մարդու կամքի ազատության այդ ֆունդամենտալ հարցը, ուր ենք մենք հասել գենետիկ կանխորոշվածության եւ միջամտությունների առումով։ Այդ Բարդ հարց է, իրականում բավականին երևի դեռ չի մի 10 տարին անընդհատ խոսում են գենետիկական privacy, հա, հայերեն ոնց են ասում, գաղտնիության մասին եւ այլն, ու ինչու՞մն է խնդիրը, եթե բարձ բացատրենք, մարդու գենետիկան կարող է ինչ-որ չափով կանխորոշել իր հակվածությունը այս կամ այն հիվանդության կամ նույնիսկ չգիտեմ այնտեղ նարկոտիկների նկատմամբ հանցավորություն, հա, ինչ որ հանցավորություններ, դեպրեսիաների նկատմամբ իր հակվածությունը եւ այլն, բնականաբար սրանք 100% կանխորոշումներ չեն։ Այսինքն սա նախահակվածության մասին է խոսքը, որը մարդը կարող է կենսակերպի եւ այլնի միջոցով այս կամ այն ծայրը, հա, գնա այս նախահակվածության։
Բայց այս խնդիրը բնականաբար առաջացել է, օրինակ ապահովագրական ընկերությունները իրենք կարող են հասկանալ, որ մարդը ունի ինչ-որ հիվանդությունների նկատմամբ նախահակվածություն եւ չուզենա ֆինանսավորել իր ապահովագրությունը։ Օրինակ եթե տվյալների բազայում հայտնվել է իր գենային ինֆորմացիան, հա, այսինքն գաղտնիության այդ ու սա մի փոքր տարբերվում է մյուս տվյալների գաղտնիությունից, օրինակ մենք ասում ենք, հա, մարդու հիվանդությունների, կլինիկական ինչ-որ տվյալների մասին այդ տվյալները պետք է գաղտնի լինեն, բայց եթե մարդը դեմ չի իրենց բանանել, հայտարարել կամ բաց դնել, այդ օքեյ է։ Բայց գենետիկայի մասին նույնը չես կարող ասել, որովհետև քո գենետիկական հիմքը դու կիսում ես քո քույրերի, եղբայրների, ծնողների եւ այլնի հետ, այսինքն քո գենետիկան ամբողջությամբ քեզ չի պատկանում։ Այո, եւ դու արդեն միանգամից մի ամբողջ տոհմի կարող ես, հա, դնել։ Հա, հատկապես եթե օրինակ զույգ Միջավայրի ազդեցությունը, որ էլի կարա այս կամ այն հավանականությունը գենային ակտիվացնի եւ ուղղորդի այս կամ այն կողմ։ Հա, այդ առումով երկու ճամբար կա, մեկը ասում են եկեք նենց անենք, որպեսզի տվյալները հնարավորինս գաղտնի լինեն, չբացահայտվեն եւ այլն։ Մյուս ճամբարը ասում է եկեք իրավական դաշտում լուծենք այս հարցը։ Այսինքն անկախ նրանից այդ տվյալները հայտնի են թե չէ, եկեք ապահովագրական ընկերությանը դատի տանք, եթե ինքը խտրականություն է դնում գենետիկայի հիման վրա։ Ու հա, այդ երկու ճամբարները բնականաբար զուգահեռ են գնում է, որտեղ օրինակ ինչ որ տվյալներ կան, որ ամերիկյան բնակչության 10 քանի տոկոսը արդեն այդ են DNT տեստերից հանձնել է իր տոհմը կամ որևէ բարեկամի գտնելու կամ ասենք օրինակ իր էթնիկ ասենք բաշխվածությունը իր գենի իմանալու համար, այսինքն տենդենսը գնում է դեպին, որ դժվար է լինել կառավարել, չէ՞։ Ես էլ եմ լրիվ, եթե իմ անձնական կարծիքը ես չեմ հավատում գաղտնիությանը, այսինքն հնարավոր չէ այդ ամեն ինչը այդքան փակ պահել ու պետք է ուղղակի մտածել ձևեր ոնց ենք դա կառավարում։ Այդ կամքի ազատության հարցը ուզում եմ մի քիչ էլ բացենք, էլի Հա, մենք դեռ Հիմա այնքան ակտիվացել էս խոսակցությունները, որ Ստենֆորդի կենսաբանական վարքաբանության եւ այլ լեկցիաների շարքը շատ պոպուլյար, որը ես էլ եմ նայել YouTube-ում եւ այդ գիտնականը Սապոլսկին ասում է, որ մաքսիմալ շատ process-ներ եւ որոշումներ, որ մենք կայացնում ենք մեր կյանքում եւ վարք, որը դրսեւորում ենք, առավելապես կապված է մեր գենետիկ նախատրամադրվածության, մեր հղիության ընթացքում մեր մայրիկի կերած սնունդի կամ հոգեբանական վիճակի, այն միջավայրի, որում մեծացել ենք, այսինքն այնքան շատ անգամ դատավորների կայացրած վճիռները ավելի շատ հավանական է, որ լինեն դրական, եթե շաքարի, այսինքն նոր է հաց կերել դատավորը կամ բացական, եթե հակառակը մինչև ճաշի ժամն է կայացրել։ Այս լրիվ էս կենսաբանական մոլեկուլյար ամենաչափելի գործոնները ոնց են հարաբերվում այդ մարդ քաղաքակրթության սուբյեկտայնության սկզբունքային բաներից մեկը, որ մարդ Աստված մարդուն ստեղծել է ազատ, մարդը ունի ընտրության ազատություն, կամքի ազատություն եւ եթե դու բավականաչափ կամք դրսևորես, կարող ես փոխել ինչ-որ բաներ, բայց մյուս կողմից գիտությունը ասում է, որ չգիտեմ, միգուցե մի քիչ ծայրահեղացված ձևով եմ ասում գիտությունը, բայց ասում է, որ չէ, լիքը բան արդեն կանխորոշված է քո որոշումների մեջ։ Ասենք միլի վայրկյան առաջ արդեն ենթա ինչ-որ շերտերում ուղղ այդ որոշումը կայացվել է։ Դու ընդամենը արձանագրում ես եւ հավատում, որ դա դու ես կայացրել եք որոշումը, ոնց ես դու նայել այդ հարցը։ Էլի, խնդրում եմ առաջ իրելի Կարենի եւ չասես, որ կամք չունեք։ Այդ իմ համար շատ ծանր հարց էր, ինչ որ ժամանակ տառապում էր, որովհետեւ որոշում կայացնելը իմ համար շատ դժվար խնդիր էր։ Պատասխանատու մարդ եմ, հա, եղել ու անընդհատ մտածել եմ այդ հարցի շուրջը, բայց տենց է պատասխանը չեմ գտել, որտեղ երևի սահմանման մեջ է խնդիրը, կամքը ազատ է։ Լեզվական ծուղակ է իրականում կատեգորիան։ Ինչից է ազատ էլի կամքը։ Գենից։ Նայեք, մենք բնական է ծնվում ենք ինչ-որ տենց գենետիկական հիմքով, հա, մեր նախահակվածություններով, հորմոնային ինչ-որ պաշարներով եւ այլն։ Դրանից հետո երևի շատ քիչ բան է մեզնից կախված, որտեղ մեզ մեր կամքից անկախ կերակրում են, հագցնում են եւ այլն։
Հետո ինչ որ մի պահ կարողանում ենք մենք էլ ասենք, մենք ինչ ենք ուզում, ինչ չենք ուզում, ու երևի հարցը հենց այդ կետից սկսած է, չէ։ Բնական է, որ մեր ցանկությունները էլի պայմանավորված են նրանով, թե այդ պահին մենք մեզ ոնց ենք զգում, մեկ ու մեր շուրջը ինչ է կատարվում երկուս։ Երկուսն էլ ըստ էության մեզնից ի սկզբանե կախված չեն եղել, որովհետև մենք ի սկզբանե չենք եղել։ Ահա։ Ինքնորոշված։ Լավ, ես ինձ կզսպեմ, որ նոր հաղորդաշարի թեմա չլցնեմ, նոր հաղորդման։ Մենք ի սկզբանե չենք, ինչպես թե մարդն չի եղել։ Okay. Այսինքն եթե դետերմինիստական ինչ-որ բանով խոսենք, սկզբից մարդն ա եղել, հետո կամքի ազատությունը կարելի է տենց էլ հասկանալ։ Բայց ինձ դուր է գալիս են, որ մենք եթե կամքի ազատության մասին ենք խոսում, որ այդ ազատությունը կամ ունենք կամ քիչ ունենք, չգիտեմ, որովհետև ինձ դուր է գալիս այն գիտակցությունը, որ մենք ինչ որ մի մեծ համակարգի մաս ենք։ Ինչը տենց է, այսինքն կենթանի ոնց որ կյանքը, կամայական կյանքի ինչ որ դրսևորում, լինի մարդ, թե չգիտեմ, բակտերիա, ինքը գոյություն չունի, եթե միջավայրի հետ չի շփվում։ Եթե սիստեմի մաս չի։ Հա։ Ու մենք միջավայրի համակարգի մաս ենք, ու ինձ թվում է այդ որոշումներն էլ իրանք մասամբ գուցե համակարգից են գալիս, մասամբ գուցե ինչ որ բան կա այնտեղ, որ ինչ շատ դուր է գալիս էս գաղափարը։ Որ մեկը Կարեն, որ մենք ազատ ենք, թե չենք։ Որ մենք էդ էլ է մարդկային ընկալունակության մոլորություն, որ մենք կենտրոնն ենք աշխարհի։ Ես չունեմ տենց ընկալ։ Միգուցե դա մարդկային գիտակցության բնույթից է գալի, որովհետև դու քո գիտակցության կետից սկսած ես սկսում սարքել աշխարհի մոդելը, ու քեզ թվում է թե դու կենտրոնն ես ու սուբյեկտ ես։ Իրականում այնքան փոխկապակցված է ամեն ինչ։ Լավ, Կարեն, մի հարց քեզ Լիլիթին, ինչի շնորհիվ է, որ դու հիմա այս բարդ բաներով, թեմաներով հետաքրքրված ես եւ օրինակ նախաձեռնության ոնց որ ընդառաջ ես գնացինք թեմա, այսինքն այդ ամեն ինչը կարա լինի այդ քո նշած այդ մոլեկուլյար Եթե ես հավատում եմ, որ ես սուբյեկտ եմ, այդ կարող է բանա, գայթակղիչ բանա ստեղծած բնության կողմից, որ ես գործեմ իշահ բոլորի։ Այո, կարծելով թե իշահ ինձ եմ գործում։ Այսինքն աստվածա թե բնությունա ինչն էլ ով էլ որ մեզ ստեղծել է առնվազն կամքի ազատության ծրագրով։ Այո, հավատալիքով։ Այդքան արձանագրենք։ Եւ հերթ տանք Լիլիթին, որտեղ է հետաքրքիր իրական։ Մենք այս թեման որոշելիս ի սկզբանե տրամադրվել ենք, որ պետք է զբաղվենք գենաքանդությամբ։ Գենոմիկայի մասին խոսել գենաքանդության ռակուրսով եւ ամենացավոտ հարցը, որ կարա հուզի կամ անհանգստացնի մեր ժողովրդին, որ այս ասենց ազգայնական կամ պսևդոազգայնական խոսույթ կա, որը շատ է օգտագործում եւ շահարկում հայու գեն արտահայտությունը։ Եվ այդ մի մասը դրան որպես մեմ է վերաբերում, մի մասը դրան իրոք լուրջ է վերաբերում, կարծելով որ կա գենետիկ նախատրամադրվածություն, որոշարկված մի հատ իդեպ բացառապես առաքինություններից կա բաղկացած եւ ընտրյալության ինչ-որ բանով նախատրամադրվածության, որ կանխորոշում է հայ հայ լինելը։ Հիմա խնդրում եմ գիտության տեսակետից ասա, այս ուղղակի ինչ-որ մշակութային կոնստրուկտ մոլորությունը, թե իրոք կարելի է զատել հայու գենը։ Հայու գենը։ Չէ, իստվա բնական է, որ տենց խոսույցներ կան, հին եւ բան հատկապես փոքր ազգերի, մոտ տենց կա ցանկություն հասկանալ ինչով են իրանք տարբերվում եւ այլն, որ այդքան տարիներ գոյատևել են։ Հնարավոր է գենետիկայի հիման վրա հասկանալ, եթե ասենք վերցնում ես դնեցը տարբեր մարդկանցից, կարող ես հասկանալ, որ այս մարդը հավանաբար հայ է։ Հա, այդ էթնիկական բաներ, առանձնահատկություններ կան։ Մարկերներ, հա, այսպես առանձնահատկություններ։ Հայու գեն բանի արտահայտության մեջ կենսաբանորեն սխալը գեն բառն է, որովհետև գեները դրանք ինչ են, մենք ունենք մոտ տասնյակ հազարավոր գեներ, հա, մեր բանում DNT-ում ու բոլոր մարդիկ այդ նույն գեները ունեն, ինչ որ տարբերություններով։
Ինչպես նաև կարտոֆիլները եւ բակտերիաները, չէ։ Եվ ամիոբաները, այո, բոլորը, ու նույնիսկ վիրուսները։ Ու այստեղ եթե օրինակ բերեմ էկվիվալենտը, հա, այս ամեն ինչի, եթե պատկերացնենք, ասենք, բոլոր մարդիկ ունեն զույգ աչք հիմնականում, հա, մի քիթ, մի բերան, երկու ականջ, երկու ձեռք եւ երկու ոտք, մաշկ եւ այլն, բայց մենք ինչ որ չափով տարբերակում ենք հային, հնդիկից, հա, բրազիլացուց եւ այլն եւ չինացուց։ Եթե նայես, բոլորն էլ ունեն երկու զույգ, մի զույգ աչք, քիթ եւ այլն։ Մի զույգ, քանի Եվգենիկան չի ասել։ Ու հնարավոր չի ասել, օքեյ, եթե մարդը ունի կապույտ աչքեր, ուրեմն ինքը չինացի է։ Կամ եթե մարդը ունի մուգ մաշկ, ուրեմն ինքը հնդիկ է, հա։ Ամեն մի էթնիկական խմբին ինչ որ կոմբինացիաներ են բաժին ընկնում, որ դու ասում ես, օքեյ, եթե մաշկը սենց է, աչքը տեսքը ունի, մի քիչ նեղ է, քիթը մի քիչ լայն է եւ այլն, կարողանում ես ասել ինքը որ ազգին է պատկանում։ Նույնն էլ եթե պատկերացնենք, ասենք, ամեն մի այս իմ թվարկած աչքը, քիթը, բերանը եւ այլն մի գենա, իրա ինչ որ տարբերակներ տարբեր մարդկանց մոտ արկա են ու ինչ որ կոմբինացիաներով կարողանում ես ասել ավելի հավանական է, որ այս մարդը հայկական արմատներ ունի, հա։ Այսինքն օրինակ վերլուծությունները, տեստերը, որ հանձնում են ըստ էության, դրանք էլի ալգորիթմներով են, չէ, աշխատում, այսինքն որոշակի հավանականություն է արդեն այդ ալգորիթմում ֆիքսած, որ սա կհամարվի այսինչ էթնիկ խմբին պատկանող գեն, այսինքն մենք միևնույն է ճշգրիտ տվյալներ չենք բանանում, չէ՞, մենք այդ անալիզից եւ բարձել է, որ իդեպ մենակ տղամարդկանց Y քրոմոսոմի մուտացիայով են, չէ՞, բանանում, այդ հապլոխմբերը դասակարգում, իշքանով ես գիտեմ։ Եվ G2 հապլոխմբին են պատկանում, բայց բարձում է G2-ի կան եւ հրեաներ, եւ թուրքեր, եւ արաբներ, եւ ֆրանսիացիներ, եւ շատ իտալացիներ։ Իրականում 23andMe-ներ ամենատարածվածը, հետո ուրիշ ընկերություններ էլ եկան, մարդիկ հանձնում էին իրենց դնթն ու իրենց ասում էին ում ես պատկանում, տարբեր բաներով, չափանիշներով։ Ու տոկոսներով, չէ, քիչ ալին, որ ուղակի մի բան։ Ընդ որում, հա, սկզբում եթե հայեր քիչ կային իրենց, իրանք ինչ են անում, իրանք ուղակի ըստ նմանության խմբավորում են։ Այսինքն եթե այս դնթն իր այս վարիացիաներով նման է այս խումբ մարդկանց, իսկ այս խումբ մարդիկ միջև հետ ասել էին, որ իրանք իտալացի են։ Ահա։ Ուրեմն այս մարդը իտալացի է, եթե մի 80%-ով նման է այս խմբին, մի 20%-ով ռուսներին նման, ասում են 20%-ով ռուս ես, 80%-ով իտալացի։ Անվանում են տալիս ըստ այն, չէ, այն դեմոգրաֆիկ տվյալի, որով մարդը տեստ է հանձնում։ Հա, ու սկզբում իրանք օրինակ հայեր չունեին իրենց շտեմարանում, հետո հայերը էլի սկսեցին մասնակցել դրան ու քանի գնաց տարիների ընթացքում հայերին ավելի լավ էր ասում, որ դու հայ ես, քան միջև հետ ասում էին ավելի ինչ որ կից էթնիկական խմբերին էին էլի դա ասում։ Այսինքն առանձնանում ամեն դեպքում հայկական գենային ենթա ինչ որ օրինաչափություն կա, որով հա կարանք մեզ տարբերակենք, բայց ինչ որ առաքինությունների մասով լավ նորություն չունի։ Լռում է։ Խոսելով հենց այդ նույն բազաներից, այդ գենետիկ հետազոտությունների այդ վերջին բազաները նաև կուտակվող ավելացողը հետս հետ է նաև հայերն են սկսում ավելի շատ հանձնել։ Ինչքան է դե մի քանի $։ Գինը, իմը վճարեց մի հետազոտող, ով ուսումնասիրում էր մելիքական տոհմերը եւ կասկածումներ, ես նախապես այդ էժանից հանձնել էի, կասկածումներ, որ ես մելիքական տոհմից եմ եւ վճարեց այդ թանկ հետազոտությունը 700 գենետիկ բանով եւ պարզվեց, որ չէ ամեն դեպքում։ Բայց ահատեղին է դրում արվեց։ Պիտի չլինին, այս ինչ է ուզում անաս $100 է հիմ բազայինը։ Այս մեկը ոնց որ 400 քանիսի մոտ էր այդ մեծ հետազոտությունը։ Եթե ուզում ես հիվանդությունները իմանաս +100, եթե ուզում ես իմանաս սուրճ սիրում ես խմել թե չէ, եթե չգիտես, +100 էլի տենց։ Հա, կարծեմ հենց սկսվել է առողջության հետ կապված, հա, կանխատրամադրվածությունների իմանալուց, թե այնուամենայնիվ էթնիկության հարցերից հետաքրքիր է, հա, լավ չեմ հիշում, հա, ոնց է սկսվել, բայց սկզբում ավելի շատ հիվանդություններ, ինչ որ առողջության հետ կապված բաներ էին ասում, հետո բանը Food and Drug Administration-ը բանալեց, արգելեց։ Ահա։ Մինչև իրանք ամեն մի հիվանդության համար որ կանխատեսում են անում, բան չստանան։ Թույլտվություն։
Հասկանալի է, բայց այդ բազաները նաև ցույց չեն տալիս, որ մարդկությունը ընդհանուր առմամբ ոնց որ գենետիկորեն մոտ է էլի իրար կանգնած, այսինքն կարող է գալ մի պահ, երբ որ ազգայինը այլևս sense արդիական չլինի ու հետ ազգային, հետ էթնիկ, post-էթնիկ ինքնություն ձևավորվի համարվի։ Օրինակ ես գտնեմ իմ այդ հապլոխմբի այլ ազգերի ներկայացուցիչներին, որի մեջ կան հույներ, թուրքեր եւ որոշենք, որ մենք մի նոր ինքնություն ենք։ Կարա տենց բանալի հետաքրքիր է, այլ, այսինքն մշակութային ինքնորոշումը փոխակերպվի գենետիկ ինքնորոշման։ Ավելի լայն ոնց որ ինքնության միավոր։ Այդ կլինի հետ քայլ դեպի էթնիկական, որովհետև գենետիկական նմանությունները օրինակ այս պահին պարտադիր չի չէ, որ դու, չգիտեմ, ասենք մի քանի տարի չինացի ես եղել, հետո ծնողները տեղափոխվել են ԱՄՆ-ում մի քանի սերունդ անցել է ու դու արդեն ամերիկացի ես քո մշակույթով եւ այլնով։ Այդ կլինի հետ քայլ, եթե մենք գենետիկային գնանք։ Այսինքն մշակութային ինքնությունը կհաղթի ամեն դեպքում, հա։ Ես երբեք ինձ թվում է, ես ինքնության մասին մի քիչ պատկերացումներ ունեմ, ամեն դեպքում ինձ թվում է մարդկանց միավորումը, հա, լեզուն, մշակութային շերտը։ Գուցե ինչ-որ չափով նաև արտաքին տեսքը, եթե մենք իրար նման ենք, ես դες ավելի շատ եմ վստահում։ Իրար համարվում ենք։ Ենթագիտակցորեն, քան ինձնից տարբեր տեսքով մարդուն, իսկ այդ տեսքը արդեն գենետիկական բաներ ունի, ու երկար տարիներ երևի հենց էլ մարդիկ առանց դրա մեջ խորանալու դա էլ են որպես հիմք վերցրել։ Բնական է գլոբալիզացիայի է գնում, մարդիկ խառնվում են եւ այլն, այդ ամեն ինչը վերանում է։ Չգիտեմ, այս շատ երևի հոգե սոցիալական ինչ-որ ոլորտի հարց է էլի։ Իդեպ այդ դեբատը կա, այսինքն քննադատվում է նաև այս բազաների կուտակում, ընդհանրապես այս տարվածությունը, հա, գենային տոհմը իմանալ եւ այլն, որովհետեւ դա ռիսկեր ունի հենց այդ ինքնության, մարդու եւ խմբային եւ ազգային եւ ընդհանրապես անձի ինքնության եւ նաև ընտանեկան հարաբերությունների համար ռիսկեր ունի, որովհետեւ մարդիկ անսպասելի բաներ են իրենց համար պարզում։ Նաև օրինակ պարզում են լրիվ ուրիշ ծնողություն, քան այսինքն բավականին էթիկական լուրջ խնդիրներ առաջացնում միջոցներ։ Խմբում, որ հետազոտում է հայերի բանը, հայերի խումբ կա, որոնք փորձում են գտնել ազգակցական կապեր եւ այլն, պարբերաբար թուրքեր են հայտնվում, որոնք բացահայտել են իրանց հայկական ծագումը եւ փորձում են գտնել իրանց արմատներին։ Նայեք, հա, ինձ թվում է հենց եթե նայենք գենետիկորեն իրար մոտ կանգնած ազգերը, հակառակը նույնիսկ իրանք ուզում են մշակույթը, լեզուն եւ այլն այնպես անեն, որպեսզի իրենք իրարից առանձնանան ու չնայած նրան, որ գենետիկան նման է ու ինչքան էլ մենք այդ չենք ուզում, մենք մեր հարևաններին գենետիկորեն շատ ավելի նման ենք, քան ավելի հեռու կանգնած էթնիկական խմբերին, մենք հակառակը գնում ենք դրանից հեռանալու ճանապարհով ու գնում ենք ուրիշ ինչ-որ ինքնության բաներով։ Հետաքրքիր պրոցեսներն, այո, որտեղ այդ տարբերակումը հենց սոցիալ-մշակութային պրոցես է, գեները լրիվ ուրիշ բան են։ Նույն ռուս-ուկրաինական պատերազմը վերցրեք, հավանաբար գենետիկորեն շատ մոտ են իրար, բայց այնքան շատ են խորհուրդները քաղաքական եւ այլն, որ գեները չեն փրկում։ Գեները չեն փրկում։ Բայց նույնիսկ դիսկուրսը ավելանում, որ մենք գեներով ենք տարբեր, մենք լրիվ տարբեր ազգեր ենք, այսինքն միևնույն է դա արվում է սոցիալ-մշակութային մակարդակում, էլի գեները այնտեղ այդքան հեշտությամբ չեն փոխվում։ Իդեպ էթնիկ հարցերից չգնանք ավելի համամարտկային հարցեր։ Ինձ հետաքրքիր է եւս մի հարց, որ կարող է արդեն գլոբալ մակարդակով հիմա այս անտրոպոգեն process-ները այնքան են շատացել, այսինքն մարդու ազդեցությունը բնության, մարդու ազդեցությունը մարդու վրա հենց եւ կենսակերպի փոփոխությունը կտրուկ բնությունից տարբեր, եւ սննդակարգի, եւ առողջապահության զարգացումը, որ երկարակեցություն է բերում եւ այլն։ Խոսակցություններ կան, որ մարդու ծնոտն է փոքրանում տեսանելիորեն արդեն, չգիտեմ, իմաստության ատամը սկսել է չաճել արդեն շատերի մոտ, կամ նստակեցության բերումով սկսում է բիոքիմիան մարդու փոխվել ավելի շատ։ Այս ամբողջ գործոնները կարող է հանգեցնել նրան, որ մենք մոտ ապագայում մարդու նոր ենթատեսակ առանձնացնենք, հայտնաբերենք կամ չգիտեմ ինչ։ Ավելի լավ է։ Այսինքն ոչ թե միլիոնավոր տարիների էվոլյուցիայի արդյունքում, այլ հենց անտրոպոգեն ազդեցությունների արդյունքում, ինչ ես կարծում։ Եվ գենային հետազոտությունները ինչ դեր ունեն նրանում, էլի։ Եթե կարողանանք
մարդկանց ինչ որ խումբ պարփակենք մի հատ տենց սահմանափակ տարածքում եւ թողնենք բազմանան իրանք իրանցով նո արագացվածի համար նաեւ էքսպերիմենտներ անենք այնտեղ չթողնենք բազմանան իրանք իրանցով այլ ասենք դուք իրար հետ բազմանացեք ինչ որ տենց փորձեր անենք գուցե մի քանի սերունդանց ինչ որ մի բան ստանանք բայց տեսակ առաջացման համար շատ կարեւոր պայման է որպեսզի առանձնյակների ինչ որ խումբ երկար տարիներ շատ երկար խոսքը 100,000-ավոր տարիների մասին է բնակվի ոչ մի կերպ կապ չունենան այն մյուս խմբի հետ այսինքն իրար մեջ խաչասերվեն, սերունդ տան եւ այլն ու լինեն ինչ որ էվոլյուցիոն գործոններ, որոնք այս կամ այն գենետիկական բանը, հատկանիշը, առավել են դասում ու բերում են նրան, որ հենց այդ հատկանիշը ունեցողը ավելի շատ է բազմանում, ավելի շատ է սերունդ տալիս Այլ կերպ ասած, եթե օրինակ չգիտեմ, մարդկանց ինչ որ մի խումբ գնա Մարս, ու այնտեղ կյանքի պայմանները բավականին դժվար լինեն, այսինքն ինչ որ մասը մահանա, այն մասը որ հանկարծակի ինչ որ մուտացիաներ ունեցել կամ անտրոպոգեն, հա, թեկուզ ինչ որ խմբագրման արդյունքում ինչ որ հատկանիշներ ունեցել, կարող է գոյատևի, ուստի շատ կարևոր է երկար տարիները, որովհետև այդ ընթացքում մարդը կարող է այնպես ձևափոխվի, որ այլևս չկարողանա մեր հետ խաչասերվել։ Ու դա ոնց որ տեսակի տենց սահմանումն է, հա։ Անկամ մարդիկ, չգիտեմ, Homo sapiens-ը ինքը նեանդերտալների հետ իրար կողք ապրել են ու նեանդերտալներն էլ այդքան չեն տարբերվել, որ մեկը կարողացել են իրար հետ խաչասերվեն։ Տեսակ առաջացումը ինքը շատ դժվար բան է, հատկապես մեր նման մանավանդ խաչասերվեն կենցաղիների մոտ, որ չգիտեմ 30 տարի անց նոր երեխա են ունենում, էլի։ Հետաքրքիր բան ես ասում, այսինքն պայմանների եւ միջավայրի հնարավորությունների խիստ մեծ սեպարացիա։ Այստեղ մի հատ ուրիշ հարց է առաջանում, էլի գլոբալ խոսույթից եմ ասում, որ ամեն ինչ գնում է նրան, որ միջին խավը վերանում է մեծ հաշվով, մեծ արագությամբ, բևեռացումը սոցիալական կտրուկ փոխվում է եւ ոնց որ թե շատ մեծ կապիտալ տնօրինող փոքրաթիվ մարդկանց էլիտա է գոյանում գլոբալ, որոնք տնօրինում են ռեսուրսների 70%-ին։ Եվ բնականաբար այդ կապիտալը պահպանելու համար իրանք ընտրում են կողակից իրանց խմբից, հա, ենթադրում եմ, ինչպես ազնվականությունը եղել է Եվրոպայում դարեր շարունակ եւ դրա արդյունքում լիքը գենետիկ խնդիրներ են իհայտ եկել, ոնց որ հայտնի պատմություններ կան, բայց դե հիմա կա գիտելիքը, կարող է թույլ չտան դա։ Արդյոք հնարավոր է այս սոցիալական բևեռացման եւ մեկուսացման արդյունքում առաջանա այդ նոր ֆինանսական էլիտան նաև գենետիկ ասենց ասած առավելություն ունենա մնացածի հանդեպ, էլի։ Ինքը իրեն սննդի առողջապահության, չգիտեմ, ինչ որ բարձր եւ գաղտնի տեխնոլոգիաների, այլ Ինչ ավելի վախենալու բան ասում եւ վերցնի այդ ոչ էլիտայից ինչ որ օրինակ առանձնյակն է եւ իրանց մարմնից ինչ որ բաներ օգտագործի սեփական առողջության ու երկարակեցության համար։ Տեսականորեն, եթե բևեռացումը շատ երկար էլի տարիներ ձգվի, նման օրինակը երևի եվրոպացիների մոտ որոշ բաների հատկանիշների ավելի շատ լինելը, օրինակ լակտոզի նկատմամբ բանը տոլերանտությունը, հա, ու կապուտ աչքեր, սպիտակ մաշկ, իրականում ասում են, որ այդ մարդու էվոլյուցիայի, то есть էվոլյուցիան ինքը sense աշխատում է հիմա ուղղակի տեսակ առաջացմանը չի բերում, հա։ Մեզ երեքիսը շրջանցել է։ Կապուտ աչքը Եվրոպան։ Օրինակ ասում են, որ կապուտ աչքերը իրանք շատ ինչ որ մի առանձնյակի մոտ է եղել, տենց երևի մի 10,000 տարի առաջ Սև ծովում ապրող ու հետո ասում են, որ հավանական է, որ այդ սեռական սելեկցիայի օրինակ է, երբ կապուտ աչքով մարդիկ ավելի գրավիչ են եղել ու ավելի շատ են սերունդ տվել ու տենց հետո միգրացիա եղել դեպի հյուսիս ու հյուսիսային Եվրոպայում ավելի շատ կապուտ աչքերով մարդիկ են սկսել առաջանալ ու կապուտ աչքը ինքը նաև սպիտակ մաշկի հետ է գենետիկորեն շահկապված, բայց ինքը նաև միջև հիմա ռեցեսիվ գեն է, չէ՞, եթե ռեցեսիվ է, չի փոխվել, դա չի փոխվել, չէ՞, այդ մի բան դոմինանտ գեն չի փոխվել, բայց բանը
Գեն փոքրատարով։ Ռեցեսիվա, որովհետև ինքը ուղղակի շագանակագույն պիգմենտի բացակայությունն է, հա, ու քանի որ նույն գենից մենք միշտ զույգով ունենք, մեկը մամայից, մյուսը պապայից, եթե գոնե մեկը կա, ինչ որ շագանակագույն պիգմենտը կա, էլի։ Ու տենց հա, չնայած ասում են, որ կարող է նաև ինքը բան լինի, պաշտպանական լինի, որովհետև Հյուսիսային Եվրոպայում արևը քիչ է, ավելի լավ սպիտակ մաշկ ունենաս, որ վիտամին D շատ սինթեզես եւ այլն։ Կամ նույն ասենք լակտոզը ինքը ինչի համար է ընտրվել եվրոպական բաներում, ազգերում, որովհետև իրանց մոտ կաթի արտադրության, հա, այդ բանը շղթան լավ էր դրված։ Հա, ու իրանք շատ էին կաթի վրա, կաթից կախում ունեին։ Ու դրա համար այն մարդիկ, ովքեր լակտոզի նկատմամբ կայունություն ունեին, վերապրել են սովին, կարողացան գոյատևել։ Հիմա եթե չգիտեմ եվրոպացիներին համարենք այդ էլիտան, այն մյուսներին չէ, կարող է դրա նման ինչ որ մի օրինակ ավելի ընտրալ գեներով։ Մի քիչ վտանգավոր եւ ոչ բան, ինչ են ասում, տոլերանտ։ Այո, այսինքն խտրական ոչ պոլիտկորեկտ։ Իսկը միշտ է, հենց մենք խոսում ենք գեներից, միանգամից գեներից եւ հասարակությունից, հա, միշտ կա այդ խտրականության, այդ եւ էթիկական հարցերի ռիսկը, բայց քո հույսը որ ենթատեսակ պիտի լինի, հուսով եմ, որ չարդարացա։ Չէ, դա հույս չէ, մտահոգություն է։ Դա կաղալով ենթատեսակ ինչ եք մտահոգում։ Գնանք դեպի ավելի վախենալու հարցեր, մահվան հարցեր։ Գենետիկ հետազոտությունները տանում են մեզ դեպի այնպիսի հույս կամ ռիսկ, որ կարող է մարդը մոտենա անմահության եզրագծին, այսինքն ինքը իրեն երկար, անորոշ երկար պահի ողջ։ Ու պետք է արդյոք դա։ Եվ ինչի առհասարակ բնությունը մտածել մահը։ Այդ ավելի հեշտ հարց է։ Դրանից սկսել։ Բայց մենք նայ բարդ մարդ հաղորդն է, բարդից կարաս սկսես բարձ գնաս կամ հակառակ։ Մահը ինքը ինձ թվում է էվոլյուցիայի ձեռքում թիվ 1 գործոնն է։ Այսինքն եթե դու չես ստեղծում, եթե մահ չկա, այսինքն ոնց կա դա։ Ինչ որ բան փոխվեց, գլոբալ տաքացում, գլոբալ սառեցումից իրարի տնկավ պայմանները փոխվեցին, վերջ։ Այդ ամբողջ տեսակային բազմազանությունը ուղղակի չի գոյատևում, որովհետև չի մահանում։ Այսինքն առանց մահանալու դու չունես համակարգի ճկունություն։ Համակարգի ճկունությունը ինքը կապված է նրա հետ, որ ինչ-որ բաներ, հա, առանձնյակներ առաջանում են, մահանում են, նորերն են առաջանում, բազմազանություն է լինում ու անդադար այդ process-ը, որ ընտրվում են այն առանձնյակները, որոնք ապրում են այս պայմաններում։ Ապրողունակ են ավելի։ Հա։ Ու ինչ որ առանձնյակներ, չգիտեմ, ինչ որ տեսակներ ավելի շուտ են մահանում, ավելի երկարակյաց են, ինչ որները չէ, ու այդ կապված է նրա հետ, թե ինչ պայմաններում են իրանք ապրել, հա, պատմականորեն։ Եթե ապրել են մի քիչ դժվար պայմաններում, իրանց համար շատ կարևոր է եղել, որպեսզի իրանք անընդհատ սերունդ տան շատ արագ։ Մահանան, սերունդ տան, մահանան, սերունդ տան։ Հերթափոխը արագ լինի։ Հերթափոխը արագ լինի։ Այսինքն ինչ անում ենք երեխեքի համար ենք անում, այդ թվում նաև մեռնել։ Մեռնել, այո, մեռնեմ, հա, այդ հայկական մեռնեմ ջանին է, մենք դի մեռնենք, որ ավելի առողջ, խելոք եւ կառուցողական սերունդ կա։ Հա, պետք է կա, բայց մարդկային այդ էգզիստենցիալ վախը մահվանից միևնույն է կա, եւ քանի որ կան այդ գիտական ձեռքբերումների ոնց որ գայթակղությունները, այս հարցը միևնույն է ինձ համար ոնց որ հանրորեն քննարկելու հարց կարա դառնա մի օր։ Ի վերջո, մինչև ինչքան մարդ ապրի։ Մենք արդեն տեսնում ենք, որ մարդիկ ձգտում են եւ կարողանում են որոշ ձգտում են, հատկապես տղամարդիկ ավելի շատ են ձգտում։ Օ, այդպես տվյալներ կան։ Հա, կասես։ Վիճակագրորեն բայց լրիվ փիլիսոփայությունը խեն գրե անմահության համար։ Նո վիճակագրորեն տղամարդիկ ավելի շատ են առնում բաներ, սննդային հավելումներ, որոնք կյանքը երկարացնելու համար են նախատեսված։ Տղամարդկանց մոտ է ցանկություն։ Հիմա չգիտեմ, նախանձում են որ կանայք ավելի շատ են ապրում դրա համար։ Բայց վիճակագրությամբ կանայք են երկար ապրում։ Դեռ որ մենք ավելի քիչ ջանք պիտի թափենք փաստորեն։ Ու դաժան փաստն է, որ այն բոլոր բաները միացությունները, որ փորձարկում են օրինակ մկների վրա, որպեսզի կյանքը երկարացնեն, իրանք միևնույն է էքերի վրա ավելի լավ են ազդում, քան մեր շանսերը ամեն դեպքում ավելի մեծ են, չնայած ցանկությունը մյուս սերի կողմից է։ Հիմա aging research, հա, ինչ են ասում, տարեցության, հա, ծերացման, երկարակեցության կամ բանը, այդ ոլորտը բավականին թափ է առնում հարկապես ֆինանսավորման տեսանկյունից։ Դա ինչ որ բան նշանակում է, որ
Ну, ավելի շատ պահանջարկի մասին է ինձ թվում է խոսքը գնում, բայց ասում է, որտեղ կա պահանջարկ, այնտեղ էլ առաջանում է առաջարկ ու մեծ թվով ավելի ու ավելի մեծ թվով գիտնականներ սկսում են այդ ուղղությամբ փոխել իրենց ուղղությունները, թոփիկները ու մահվան մասին իրականում 2-3 նույնիսկ տեսություն կա, որ մինչև հիմա ճիշտ պատասխանը չգիտեն։ Մի տեսությունը ասում է, որ մահը նրա արդյունք է, որ մենք սխալական ենք, այսինքն այն process-ները, որ տեղի ունեն մեր բջիջներում, անընդհատ սխալներ են կուտակում կամ արտաքին միջավայրից դնթ-ն վնասվում է եւ այլն, եւ այդ սխալները հետո այնքան են կուտակվում, որ ի վերջո մենք ծերանում ենք եւ մահանում։ Մյուս տեսությունը ասում է, ծերությունը ծրագրավորված Կներես, առաջինը կենսաինֆորմատիկ չէ, հենց ոնց որ տեսություն լինի, հենց ինֆորմացիոն տեսանկյունից։ Կենսաինֆորմատիկան երկու տեղն էլ կա, երկու տեղն էլ ինքը ուղղակի հա, բան գիտահետազոտական գործիք է, բայց երկրորդ տեսությունը ասում է, սա մահը ծրագրավորված է։ Նույնիսկ եթե մենք անջատենք բոլոր այդ սխալները եւ ստեղծենք իդեալական աշխատող համակարգ, միևնույնն է ծրագրում կա, որ ինչ որ ժամանակ անց այս առանձնյակը մահանալու է։ Էպիգենետիկայի կամ ուրիշ ինչ որ գործոնների շնորհիվ։ Էպիգենետիկան պիտի ասես, որ հետո մեզ չմեղադրեն բարդ բաներ խոսալու համար, էպիգենետիկան գենետիկան գիտենք։ Ահա։ Ենթադրենք գիտենք, այդ տեղեկատվությունն է, որ մեր ԴՆԹ-ում զետեղված է մեր ծնված օրվանից։ Բայց ամբողջ տեղեկատվությունը չի ԴՆԹ-ում որ կա, միշտ օգտագործվում է մեր օրգանիզմի բջիջների կողմից։ ԴՆԹ-ն ինքը երկար շղթա է, ինքը պարուրված է բջիջ օրիզում եւ շրջապատված է տարբեր սպիտակուցային մոլեկուլներով ու իրան բացել, որպեսզի կարդաս տեսնես մեջի ինչ կա, շատ դժվար է իրականում։ Ու էպիգենետիկան ինքը այդ բոլոր սպիտակուցների եւ այլ նյութերի ամբողջությունն է, որոնք փաթեթավորում են ԴՆԹ-ն եւ ինչ որ պայմաններում թույլ են տալիս, որ այս հատվածը բացվի եւ տեղեկատվությունը օգտագործվի, ինչ որ պայմաններում այս մեկը բացվի։ Այսինքն այդ ծավալվող, բացվող Այսինքն կարգավորումն է, հա, եթե գենետիկան մեզ ընդհանրապես տեղեկատվություն է տալիս, էպիգենետիկան որոշում է թե տեղեկատվության որ մասը օգտագործվի։ Իրական ու էպիգենետիկան ինքը կներես ավելի ճկուն է, այսինքն տարիների ընթացքում այդ ծրագրավորման բանը հենց այդտեղ կարող է լինել մահվան ծրագրավորումը, որ տարիների ընթացքում կարող է էպիգենետիկան փոխվի այնպես, որ չնայած ԴՆԹ-ում դու ունես այս ինֆորմացիան, ինքը միևնույնն է չի օգտագործվում, ու բջիջները օրինակ կորցնում են նորից կիսվելու, վերքերը բուժելու այդ ունակությունը։ Երրորդ տեսությունը որն էր։ Հա։ Երրորդը ավելի շատ տենց բորբոքային բան են ասում, որ մարդու օրգանիզմում անընդհատ քրոնիկ բորբոքում է տեղի ունենում, այսինքն իմունային համակարգը անընդհատ պայքարում է ինչ որ բաների դեմ, ու հատկապես միկրոբիոմի հետ են կապում, այսինքն մեր աղիներում արկա բակտերիաների եւ այլ միկրոօրգանիզմների հետ, որոնք ցույց են տալիս, որ տարիքի հետ փոխվում են, ու երբ փոխվում են մեր աղիների բջիջներն են վնասվում, դա վերում է նրան, որ իմունային համակարգն է բորբոքման պատասխանում, եւ այս ընդհանուր բորբոքային վիճակը ինքը վերում է էլի ծերացման։ Միկրովնասներ մինչեւ որ թեմա է, որ կուզեի շարունակենք, էլի ելնելով են մի քանի հարց առաջ արած արձանագրումից, որ մենք այդպես բացարձակ սուբյեկտներ չենք եւ էս էլ է նոր գիտության համար նոր ձեռբեր որ մեր միկրոբիոմը, այսինքն մեր աղիքներում եւ այլ լորձաթանթներ ապրող այդ միկրոբների կենսաբազմազանությունը քիմիական ազդակներով կարա կառավարի մեր տրամադրությունը, մեր վարքը եւ այլն։ Էս էլ է շատ հետաքրքիր թեմա, էլի մարդուն մի քիչ այդ իր սահմանած այդ բարձր հիերարխիայի մեջ մի քիչ ստորադասելու փորձը։ Հիմա հարցը սենց ձևակերպեմ։ Դե պարզ է որ այդ միկրոբիոմը սկսած այն ժամանակից էվոլյուցիա երբ որ փոքր ինչ որ ճիճու ենք եղել մեզ այդ աճելա ոնց որ մեր երկրորդ ուղեղը լինի մենք ենք կառավարում այսինքն օգտագործում շահագործում մեր միկրոբիոմի ջանքերը թե իրանք են ամեն դեպքում մեզ կառավարում եւ մեզ օգտագործում իբրև բնակավայր
Եվ սննդավայր։ Սննդավայրը լավն է, բայց ես հուսով եմ, որ Լիլիթը օպտիմիստական բան է պատասխանելու գոնե էս մի հարցը։ Բայց ես չգիտեմ ձեր համար որն է։ Իմ համար օպտիմիստական ազգաբնակչության համար մի լավ բան ասեք, այդ չէ։ Իհարկե շատ կարևոր է հաշվի նստել մեր միկրոբիոմի հետ եւ խնդրեմ։ Ինչ կա բանավեճերի եւ հետազոտությունների մակարդակում։ Իմ կարծիքով հարցադրումը սխալ է։ Okay։ Ինչի՞ կատեգորիկա իհարկե։ Որովհետեւ երբ որ ասում ենք մենք ինչի նկատի ունենք։ Առանձնացնում ենք մեզ էգոիստաբար։ Հա, որովհետեւ մարդը առանց միկրոբիոմի մարդ չի էլի։ Այսինքն չենք կարողանում, հա, ինչ որ լաբորատորիայում կարողանում են ստանալ մկներ, որտեղ աղիներում գոնե բակտերիաներ չկան, չնայած կան մաշկի վրա եւ այլն, բայց այդ մկների կյանքը կյանք չի էլի։ Մեր բջիջների կեսը երևի բակտերիաներ են։ Շատ հետաքրքիր է։ Կախված օրվա որ ժամին ենք նայում ու էլի նորից վերադառնանք այն ազատ կամքի թեմային, որ մենք համակարգ ենք, այսինքն ոչ թե միկրոբներ ընդեղ առանձին իրենց համար են, մեր օրգանիզմը միկրոբներից առանձին, սա սիմբիոզ է, ու մենք միշտ իրար հետ ենք։ Էվոլյուցիան մեր տենց է կառուցվել, մենք իրար հետ ենք զարգացել, մենք իրար հետ ենք ձևավորվել, ու առանց իրար մենք ուղղակի հա չկանք։ Շատ հետաքրքիր է։ Այսինքն մենք պետք է վերանայել, վերաիմաստավորել։ Մենք պետք է ընդլայնել այդ անթրոպոցենտրիկ մոտեցումները արդեն իսկ փոխվում։ Մարդը նորից վերստին գալիս է նրան, որ ինքը մաս է բնության, ընդ որում զգում է դա ամեն օր իր կաշվի վրա, որ բնությունը դա ամեն օր հիշեցնում է։ Ավարտեմ են հարցը, բանի Մահվան ամեն դեպքում հիմա մարդիկ փորձում են ոչ թե երկար ապրելուն բանանեն, այլ health span են ասում, այսինքն եթե դու ապրում ես 80 տարի, առողջության տիրույթը երկարացնես, 50-ից 80-ը հիվանդ չապրես, այլ գոնե 80-ից 75-ը առողջ ապրես, ու եթե առաջ այդ ուղղակի անում էին կոնկրետ հիվանդություններ թիրախելով, հա, կան ծերության հետ կապված հիվանդություններ, սրտանոթային, մտավոր, հա, Ալցհեյմեր եւ այլն։ Հա, էլի նվազում։ Հիմա փորձում են գտնել այն ընդհանուր գործոնները, որոնք բերում են այս կամ այն հիվանդության։ Այսինքն փորձում են դեղամիջոցներ կամ թերապիայի միջոցներ, որոնք նվազեցնում են օրինակ այդ նույն բորբոքային գործընթացները կամ նենց են անում, որպեսզի ծերացող կամ արդեն չկիսվելու չենթակա բջիջները վերացնեն օրգանիզմից, որ անընդհատ թարմացնեն։ Այդ ուղղությամբ կան բավականին մեծ թափով ընթացող աշխատանքներ։ Եվ նաև ձեռքբերումներ արդեն։ Ինչ որ նյութեր կան, որ կենթանիների վրա են օրինակ փորձարկում, մարդկանց վրա դեռ բաներ չեն անում, բայց մենակ չգիտեմ հայտնի ինչ որ նյութեր կան ռապամիցինը եւ այլն, որ մկների վրա ցույց են տվել, որ կարող է մինչեւ շատ չէ, ասենք 10-15%-ով կյանքը երկարացնել, իսկ բանը առողջական այդ միջակայքը, առողջ լինելու միջակայքը, չգիտեմ ինչքանով, դեռ պետքա այդ ամեն ինչը մարդկանց վրա փորձարկեն։ Բայց դա չի խանգարում, որպեսզի ինչ որ հավելումներ առաջանան, որոնք այո, բայց ինձ համար միևնույն է դժվար է պատկերացնել health span-ը առողջության տիրույթի եւ կյանքի կամ չգիտեմ, լայնույթի, երկարույթի այդ տարբերակումը, որովհետեւ ինչ որ արդեն առողջությունը տևի, նաև դա նշանակում է, որ դու էլ կարող ես երկար մնալ, անորոշ երկար մնալ ողջ։ Թե որ տեսությունն է ճիշտ, այսինքն եթե սխալների տեսությունն է ճիշտ, գուցե հա։ Իսկ եթե միևնույնն է անկախ նրանից դու ինչքան միտեղ հետաքրքիր միտ կարդացի այդ երկրորդ տեսության մասին, որը իրականում ավելի միստիկ ու հետաքրքիր մտածելու տեղ տող, ասում է, մեր մարմինը գիտի ծնվել ծրագրային, հա, մոտեցում։ Սովածելնել եւ սնվել, գիտի սիրել եւ գիտի մեռնել։ Այսինքն այնքան ալգորիթմիկ է մեռնելու նաեւ process-ը, որ ակնհայտ է դառնում, որ դա էլ է ծրագրավորած sense մի տեսակ կենսաբանորեն այնքան ալգորիթմիկ ու նույն սկզբունքով է անընդհատ տեղի ունենում եւ հոգեբանորեն եւ ֆիզիոլոգիապես, որ այդ միտքը, որ մարդու մարմինը գիտի
մեռնել, շատ հուզիչ է։ Եվ մի տեսակ նաև մխիթարող թե բան համակերպացնող մահվան հետ, հաշտեցնող, մահը ընդունելու տրամադրող, սենց ասած։ Ես մտածում եմ, որ նույնիսկ այսպեսի ֆանտազիա ունեմ, որ նույնիսկ երբ որ մարդկությունը գա այլ ավելի մոտ գա այն կետին, երբ որ կարող անորոշ երկար ապրել, ես այդպես եմ ձևակերպում, ոչ թե ասենք, չգիտեմ, հաղթահարել անորոշ վիճակ։ Հուսով եմ, որ ուղղակի մարդիկ կձանձրանան, էլի, մի օր կասեն, դե լավ, էլ ինչ եմ անում ստեղ, էլի, արդեն հելնեմ գնամ։ Մենք շատ դեռ կարող ենք այս ԴՆԹ-ի պարույրներում այսպես զբոսնել կամ խճճվել քո ուղեկցությամբ, բայց մեր ժամանակը սուղ է եւ ես ուզում եմ իմ Կարենի համար, ինձ թվում է եւ լսարանի համար կարեւոր մի հարց է տալ, մենք որտեղ ենք, հայկական կենսաինֆորմատիկան ինչ ձեռքբերումների է հասել, ինչ կուզես ասել դա։ Նայեք, բանը գենոմիկայի ոլորտում մենք երկու հիմնական ուղղության վրա ենք վերջին տարիներին կենտրոնացել, մեկը սերացումն է բջիջների, թելոմերների եւ այլն, մյուսը համակարգային կենսաբանությունը, որ մի գործոնին գենետիկական առանձին չի նայում, այլ նայում ամբողջ համակարգին ընդհանուր, հա։ Եվ ինչ ենք մենք անում, մենք ծրագրային փաթեթներ ենք առաջարկում, որոնք թույլ են տալիս ավելի հեշտ այդ տվյալները վերլուծել ու ունենք նաև ինչ որ նոր կենսաբանական գիտելիք ստեղծելու դեպքեր, երբ օրինակ տեսել ենք, որ չինացիների մոտ ծերացման գործընթացները մի քիչ այլ ձև են ընթանում ասիացիների մոտ, քան եվրոպացիների մոտ, կամ տեսել ենք, թե ինչպես է գործոններից մեկը ժառանգվում մայրական գծով եւ ոչ հայրական, եւ նաեւ քաղցկեղներում տեսել ենք, թե ինչ գենետիկական հիմքեր կան, որոնք բերում են դրան, որ ինչ որ մարդիկ թերապիաների նկատմամբ կայուն կամ ռեզիստենտ են լինում, եւ այս բոլորը մենք անում ենք ուղղակի հոդվածներ տպագրելու միջոցով ու մինչև հիմա երևի մոտ վերջին 10 տարվա ընթացքում մոտ 50 այդպիսի հոդված են շատ կարևոր է, որտեղ ըստ էության արդյունքը գիտական գործունեության հոդվածային դրանք ոնց որ միջազգային նաև, չէ, համագործակցությունների գրախոսվող, հա, եւ որոշները նաև համագործակցությունների արդյունք են։ Շնորհակալություն, մենք ինչ արեցինք այսօր։ Մենք ինչ ուր ասես չգնացինք, բայց ի վերջո հասանք այն կետին, որ ինչքան է մենք գենականդությամբ զբաղվենք, միևնույն է մարդը ամբողջական համակարգ է եւ ել ավելի մեծ ամբողջական համակարգերի մաս է եւ որ մոտ ապագայում նոր ենթատեսակներ չսպասենք։ Ձեր հետ էին Սոնան, Կարենը եւ մեր հյուր կենսաինֆորմատիկայի մասնագետ Լիլիթ Ներսիսյան։ Շնորհակալ եմ Լիլիթ ջան, մեզ եւ մեզ լուսավորելու համար։